Ալեն Սիմոնյանը նոր օրենսդրական նախաձեռնությամբ առաջարկում է բարձրացնել վիրավորանքի և զրպարտության համար նախատեսված վնասի հատուցման չափերը։ Անի Սամսոնյանը ազգային ժողովի փոխոսնակից հետաքրքրվեց. Ազնիվ է դրա դեմ պայքարում, Սիմոնյանը պատասխանեց. Ազնիվ է միշտ։ Ինձ նույնիսկ հնարավորություն չեք տալիս ազնիվ չլինելու, եթե ես դա ցանկանամ։ Ես ուրախ եմ, պարոն Սիմոնյան, ձեր վերածննդի համար։ Ես ուրախ եմ, որ այս առավոտով ես ձեզ հնարավորություն ընձեռնեցի, որ դուք ինքնաարտահայտվեք։ Պարոն Սիմոնյան, օրը ոնց որ լավ էր սկսում։ Նախագծով առաջարկվում է վիրավորանքի համար սահմանել մինչև 2 միլիոն, զրպարտության համար 3 միլիոն դրամ տուգանք։ Գևորգ Պետրոսյան այս փոփոխության հետ կապված մի շարք վերապահումներ ունի։ Նա կարծում է, զրպարտանքն ու վիրավորանքը պետք է քրեականացվեն։ Չեմ ընդունում այս հարցում տարբերակումը, ասենք, աղքատա, ուրեմն պետք է քիչ տուգանվի։ Եթե աղքատը մեկին ասում է, ասենք, անբարոյականի վաստակ, միջին ապրելակերպի տերը մեկին ասում է ավանակի զուգ ընկեր, մի հատ էլ շատ հարուստ մարդ մեկին ասում է, ասենք, բան, չգիտեմ, հայրենիքի դավաճան ես, դու էլ չասեմ, հա, դու շատ բան չանա։ Այսինքն նշանակում է, կապ չունի ինչա վիրավորը, վիրավորողի նյութական վիճակը հաշվի առնելով սանկցիա, սա ի՞նչ տրամաբանություն, հա, որ դուք օրենքի նախագիծ եք բերում, դուք անհարմար չեք ասում այս ամեն ինչի համար։ Շատ կարևոր է հասկանալ, թե ցանկացած նախագիծ, որը ներկայացվում է այս ազգային ժողովում, ով է դրա հեղինակը։ Եթե առաջինը ազնիվ եք ինքներդ ձեզ հետ, պայքարեք նախ ինքներդ ձեր դեմ։ Այս դահլիճում կան մարդիկ, որոնք անբարոյականության մարմնավորում են, և առավոտ, ամեն առավոտ լուսը բացելով, ինչ որ մեկի գլխին բերում են այդպիսի պատմություն։ Մենք հիմա սա քննարկում ենք ինչու, դուք հիմա սա բերել եք ինչու, որովհետև չոքեց ձեր դուռը խնդիրը։ Ըստ Արման Բաբաջանյանի առաջարկվող կարգավորումները հիմնարար ձևով չեն լուծում խնդիրը։ Հիմա եկել եք դեզադորներով, փորձում եք վատ հոտերի դեմ պայքարել։ Այդպես չի լինում։ Էդմոն Մարուկյանն իրեն համարում է ամենաշատը զրպարտված քաղաքական գործիչներից մեկը, զրպարտված եւ վիրավորված եկել է Մայիս ամբիոնի մոտ, ասաց խմբակցության ղեկավարը։ Ինձ թվում է ավելի հեշտ է ջենտլմենական պայմանավորվածությունով դա հարցնել այդ բանը։ Ասենք գործող իշխանությունը խոստանա, որ իրա ֆեյքերի ֆաբրիկաներն անջատում, հա, նախկին իշխանությունները խոստանան, որ իրանք էլ իրանց են անջատում, որ հասկանում են, մենակ իրանք ունեն, պլյուս մինուս տենց։ Ես էլ կարամ միշտ հանդիսանամ, հրավիր եմ մի տեղ իրար հետ բարեշեք, ասենք դու Գրեգինա Պրազյանին անջատեք, իրանք չգիտեն, դա ոսկեղն էլի։ Ես 1.5 ամիս առաջ ձեր գործընկեր Տարոն Սիմոնյանին հրավիրել եմ և ուղարկել եմ մի նախագիծ քրեական օրենսգրքում փոփոխության, որը նախատեսում է ֆեյքերի ֆաբրիկաները քրեականացնել։ Չիչակ իմ մակարդակին չեկաք այդ քննարկմանը, սպասեցի, որևիցե ձևով, այ որ գայք կիմանայիք ոնց։ Հիմա դուք գալիս եք, ասում եք, ստեղ չես կարա ապացուցես, գալիս եք իշխանությանը մեղադրում եք ֆեյքերի ֆաբրիկա ունենալու մեջ։ ԲՀԿ-ական պատգամավորներ Վահե Ենֆիաջյանը, Նաիրա Զորաբյանն ու Իվետա Տոնոյանն էլ առաջարկում են պետական դավաճանության համար սահմանել ավելի խիստ պատժաչափ՝ 15-ից 20 տարուց մինչև ցմահ ազատազրկում։ Գործող օրենսգրքով պետական դավաճանության համար սահմանված է 10-ից 15 տարի ժամկետով ազատազրկում։ Առհասարակ Հայաստանի Հանրապետության մեծ ժողովրդի նկատմամբ հանցանքը ամենածանրն է և բնականաբար ամենածանր հանցանքը պետք է ունենա ամենածանր պատիժը։ Մինչև բուն խոսքին անցնել է Ենֆիաջյանը, ասաց, չգիտի զուգատիպություն է թե ոչ, բայց այս նախագծի քննարկումը ինտերնետի բացակայության պատճառով չի հեռարձակվում։ Արդ երկրում նմանատիպ իրավակարգավորումներն են ուսումնասիրել, մասնավորապես Իսրայելում, Ռուսաստանում, Անգլիայում, Ֆրանսիայում և այլ երկրներում, այդ թվում նաև տարածաշրջանի երկրներում, ինչպես նաև հարցումներ եմ իրականացրել, քանի որ Հայաստանի Հանրապետության իրականությունն ու իրողություններն են մեր համար ամենակարևորը։ Երևանի պետական համալսարանից տեղեկանք ունենք, փաստաբանների պալատից, Արդարադատության նախարարության կողմից մենք ունենք, դատական դեպարտամենտի կողմից տեղեկանք, ոստիկանություն, ինչպես նաև ԱԱՑ։ Սա է ընդհանուր փիլիսոփայությունը, սահմանելու ամենաբարձր պատիժը միջև ցմահ ազատազրկում գույքի բռնագրավմամբ։ Լրտեսության համար ըստ նոր նախագծի սահմանվում է 15-ից 20 տարի ազատազրկում, նախագիծը ողջունելի է նաև իմ քայլի պատգամավորների համար, հայտարարեց Սերգեյ Ատոմյանը։ Կառավարությունը ևս որևէ սկզբունքային առարկություն չունի։ Մենք բոլորս գտնում ենք, որ պետական դավաճանները խստագույնս պիտի պատժվեն։ Օրինակ, եթե որևէ անձ, ենթադրենք, պաշտպանության նախարարության շենքը նկարեց, ուղարկեց
թշնամուն, դրա համար ասենք պետական դավաճանություն, պատիժ եւ այլն, եւ ասենք օրինակ բարձրաստիճան պաշտոնյան պետական գաղտնիք պարունակող նյութեր տրամադրեց, այս տարանջատումը ո՞նց ենք անելու։ Ինչ որ մեկը, ինչ որ գումարի դիմաց չհասկանալով անգամ իր արածի վտանգավորության աստիճանը օգտագործվել է օտար երկրյա օտար թշնամի պետության կողմից եւ ընդհանրապես մտածել է, որ դրանով ոչինչ չի տալու, ասենք դրանց ընդհանրապես այդ նկարով գումար է վաստակել, այդ մարդուն ցմահ ազատազրկելը ըստիս այդքան էլ տեղին չի լինի։ Հետ պատերազմյան Հայաստանում, երբ ամերոպ է խոսվում է դավաճանությունների մասին, չափազանց կարևոր նախագիծ են քննարկում, նկատեց Նորա Արուստամյանը։ Պատգամավորը նաև տեղեկացրեց, վերջին 10 տարում դավաճանության եւ լրտեսության հոդվածով հարուցվել է 13 քրեական գործ, իսկ միայն նախորդ տարվա սեպտեմբերի 27-ից մինչեւ այսօր մոտ 1300 քրեական գործ։ Տեսնում ենք, որ տիվը աճում է, ու չնայած այն բանի, պարոն Աղազարյան, որ օրենքը հետադարձ ուժ չունի, այնուամենայնիվ պարզ է, որ առաջիկայում բախվելու ենք նմանատիպ քրեական գործերի հարուցմանը, որտեղ արդեն մեր բոլորի դրական եզրակացությունից հետո ավելի խիստ պատժով կգնանք դեպի այդ քրեական գործ։ Որպես պատմական այսպես էքսկուրս նաև ասեմ, որ նախագծի հիմքում միջակերտավոր նաև ԽՍՀՄ քրեական օրենսգրքի որոշակի հատված է, որովհետև ԽՍՀՄ քրեական օրենսգրքում անգամ այս երկու հոդվածներով մահապատիժ էր սահմանվում եւ աքսոր։ Սա այդպես, ու եւս մեկ անգամ կոչ եմ անում կոմքը վերարկել օրենքի նախագծին, ու այս կերպ այն է ավելի խստացնելով պատիժը, գանք նրան, որ պատժիչ գործողություններից քիչ-քիչ անցում կատարենք դեպի կանխարգելող գործողություններ։ Խորհրդարանում ոչ պակաս բուռն քննարկվեց կառավարության այն նախագիծը, որով 14 տարեկան երեխան կկարողանա ինքնուրույն միավ թեստ հանձնել եւ պատասխան ստանալ։ Պատգամավորներն առողջապահության փոխնախարարին հիշեցրին, մեզ մոտ դպրոցում 14 տարեկան երեխայի համար դեռ ծնող են կանչում։ Այդ օրենքի տակ մի լիքը ռումբեր դրած առեկել եք ու ստեղել զեկուցելուց այդ մասին չեք խոսում։ Ինչու չեք մարդկանց տեղեկացնում, որ այսօր 14 տարեկան երեխան, այն դեպքում, որ Հայաստանի Հանրապետությունում միջին թվով սեռական կյանքով ապրում են 18 տարեկանները, միջինացված 14 տարեկան երեխան կարող է ինքնուրույն առանց ծնողի կամ օրինական ներկայացուցիչի գնալ եւ հանձնել միավի թեստ եւ հետո ստանալ արդյունքները, եթե դրական եղավ, ուղիղ հրազդանի մոստ կամ ինչ որ տեղ։ Ո՞ւմ եկեք այստեղ խաբել։ Չեմ կարծում, որ նման մոտեցում ունեցող մարդը պետք է առողջապահության ոլորտում զբաղեցնի փոխնախարարի պաշտոն։ Խնդրում եմ մի հատ ներկայացնեք, այդ երբանից միավ ձիահը Հայաստանի Հանրապետության համար դարձավ ոչ վտանգավոր հիվանդություն։ Քիչ ցես հիասթափեցներ, հիմնական քննարկվող հարցերից մեկը պատգամավորների կողմից բարձրաձայնված, դա 14 տարեկանից բարձրին թույլտվություն տալն էր, որ տեստավորում անցնեն առանց ծնողի համաձայնության։ Կներեք, որ հիասթափեցնում եմ ձեր բոլոր փորձերը, ինչ որ մի ձևով դա տարբեր միտումների եւ այլնի հետ կապելու, տվյալ դրույթը 10 տարուց ավել է գործում է։ Դուք ճիշտ եք, պարոն հարգելի պատգամավորներ, մեր համար էլ կարևոր չի արդեն միավձյա, էլ էլ խնդիր չի մեր համար։ Այսօր կովիդը խնդիր է, բայց միավձյա խնդիր չի, որտեղ մենք ունենք բուժում, մենք ունենք տեստավորում։ Տնտեսական վիճակին անդրադարձավ Միքայել Մելքումյանը, մեր երկիրը հայտնվել է լրջագույն տնտեսական ճգնաժամի մեջ, ունենք 8%-ին մոտ անկում, ասաց պատգամավորը։ Այս ֆոնի վրա փաստորեն մենք հայտնվել ենք դժվարագույն տնտեսական ճգնաժամի մեջ եւ պատերազմի կապիտուլացիոն համաձայնագրից հետո անցել է ուղիղ 3 ամիս, այդ ընթացքում կառավարությունը չի կարողացել ներկայացնի մի գործուն ծրագիր, թե հետ պատերազմական շրջանում ինչ պետք է անի եւ չի էլ երևում, թե ինչա ներկայացրել։ Ես սրա մասին ասել եմ, մեկ անգամ եւս ուզում եմ ասեմ, որ վերջի եվրոբոնդերի թողարկումը 750 միլիոն դոլարի 10 տարով 3.9%-ով, սա խոսում է նրա մասին, որ կառավարությունը, նույնիսկ ես նրա մասին շատ եմ ասել, գումարներ չուներ թոշակներն ու աշխատավարձերը տալու, բայց այս եվրոբոնդերի տեղաբաշխումը ենթադրում է համապատասխան թելադրանք
արժույթի միջազգային հիմնադրամի կողմից հարկային քաղաքականությունը տանելու դեպի հարկերի բարձրացում։ Դրա վառ օրինակներից մեկը նախատեսվող առողջապահության և կրթության համակարգում հարկերի բարձրացումն է։ Մի քիչ էլ մենք շարժվենք այս ձևով առաջ և կորցնում ենք մեր պետականությունը։ Վերջում քննարկված նախագծերը դրվեցին քվեարկության պետական դավաճանության մասին ԲՀԿ-ի նախագիծն ու վիրավորանքի և զրպարտության մասին Ալեն Սիմոնյանի նախագիծը ընդունվեցին, հերթական նիստերն ավարտվեցին։ Իզաբելա Հովանիսյան, Արմանդ Թովմասյան, Էպիկենտրոն։